Բարձր սարգելի հեռուստադիտողներ, Երևան հեռուստան ընկերության եթերում կարծիքների խաչմերուկ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր հուլիսի 5-ն է և մենք ազգովին նշում ենք մեր սահմանադրության 16-րդ տարեդարձը։ Ինչպես ենք մենք առաջնորդվում այդ սահմանադրությամբ և ինչպես ենք մեր փոխհարաբերությունները կանոնակարգում ըստ մայր օրենքի։ Այս հարցի և սահմանադրության հետ առնչվող այլ հարցերի շուրջ մենք այսօր կզրուցենք ազգային ինքնորոշում միավորման առաջնորդ պարոն Հայրիկյանի հետ։ Այն Հայրիկյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ձեր կարծիքով, պարոն Հայրիկյան, ինչպես է ապացուցել մեր սահմանադրությունը իր կենսունակությունը և որքանով է ապացուցել անկախության ժամանակահատվածում։ Սահմանադրության հիմնական նպատակի մասին եք խոսում, մենք մի քանի անգամ ունեցել ենք ճգնաժամային իրավիճակներ, և այդ ճգնաժամային իրավիճակներում սահմանադրության գոյությունը ինքնին արդարացրել է իրեն, այսինքն սահմանադրությունը կատարել է իր դերը որպես հիմնական օրենք, բայց ցավոք սրտի սահմանադրության դրույթներ կան, որ խախտվում են, այստեղ էլ խնդիրն այն է, որ սահմանադրության ավելի ճիշտ երկրի քաղաքական կյանքի, ընդհանրապես հասարակական կյանքի սահմանադրականության համապատասխանությանը սահմանադրական դատարանը ինքը հետևել չի կարող, պիտի ինչ-որ մարդիկ նախաձեռնեն, օրինակ խորհրդարանում կան զգալի թվով մարդիկ, որ բացի խորհրդարանական գործունեությունից զբաղված են նաև այլ գործունեությամբ, որը սահմանադրությամբ արգելված է, ուրեմն ինչ-որ մեկը պետք է դիմի սահմանադրական դատարանին փուլ առ փուլ, որպեսզի այդ մարդիկ կամ թողնեն իրենց այլ գործունեությունը կամ դուրս գան խորհրդարանից, կամ ասենք Հայաստանը պայմանագիր է կնքում Ռուսաստանի հետ, և այդ պայմանագրում նշված չէ, թե Հայաստան իր ինքնիշխանությունը իրականացնելու միջոցով ինչպես կարող է ընդհատել այդ պայմանագիրը, այսինքն պայմանագրի ընդհատման դրույթը չի նշված, Հայաստանը կամ Ռուսաստանը ինչպես կարող են ընդհատել, այնպիսի պայմանագիր է, որ կարծես անժամկետ լինի, որը խախտում է Հայաստանի ինքնիշխանությունը, ուրեմն այստեղ պետք է որևէ մեկ, օրինակ ես, դիմեմ սահմանադրական դատարան, բայց նախ պիտի ընթացիկ դատական ատյաններում անցնի, նրանք ասեն, որ մենք իրավասու չենք, այդ տեսակետից մեր սահմանադրությունը կատարյալ չէ գործում, կատարելապես չի գործում։ Այսինքն մենք կարող արձանագրել, որ սահմանադրության բուն տեքստի և սահմանադրական իրականության մեջ է տարբերություն։ Ցավոք սրտի որոշ դեպքերում կան, ամբողջությամբ չէ, այդ որոշ դեպքերում, սակայն այդ որոշ դեպքերը շատ կարևոր են, որովհետև սահմանադրության որևէ տարի խախտումն արդեն որպես հիմնական օրենքի հանդեպ ոտնձգություն արդեն իր մեջ նույնիսկ վտանգներ է պարունակում մեր կյանքի համար։ Բացի այդ, սահմանադրությունը ինքն էլ կատարյալ չէ, օրինակ սահմանադրորեն ամրագրված չէ, թե ինչպես է ձևավորվում երկրի բարձրագույն, այդպես կարելի ասել, բարձրագույն իշխանությունը, որովհետև օրենսդիր մարմինը չնայած պիտի պետական համակարգի հավասարակշռության պայմաններում պիտի հավասար լինի, օրենսդիր գործադիր դատական իշխանությունները պետք է գրեթե իրար հավասար լինեն, բայց մենք գիտենք, որ և գործադիր իշխանությունը, և դատական իշխանությունները առաջնորդվում են օրենսդիր իշխանության ստեղծած օրենքներով, հետևաբար գոնե ենթագիտակցական օրեն օրենսդիր իշխանությունը գերակայություն ունի, և սահմանադրության մեջ նշված չէ, թե օրենսդիր իշխանությունը ինչ սկզբունքով պետք է ձևավորվի, ել չեմ խոսում, նրա ձևավորման կարգը ամրագրված չէ, որը մեր մեծագույն բացթողումներից մեկն է, և դա հնարավորություն է տալիս օրվա իշխանություններին ամեն ընտրությունից առաջ վերանայել ընտրական օրենսգիրքը և համապատասխանեցնել իրենց կամայական ցանկություններին։ Շատ լավ, պարոն Հայրիկյան, մեր գիրականության մեջ, երբ առաջին փորձերն էին արդեն սահմանադրություն գրելու, մասնավորապես Շահմիր Շահմիրյանի որոգայդ փառած, երբ ազգային տան գաղափարն էր առաջ քաշվում, նույն եվրոպական շատ երկրներում նմանատիպ գործընթաց դեռ չէր էլ սկսել, բայց մեր օրերում, երբ որ մենք օրենքներ ենք ընդունում, դրանք փորձում ենք համապատասխանեցնել դրսի չափանիշների հետ, ինչու՞ պարոն Հայրիկյան, չեն կարողանում մեր իրականությանը հարիր օրենքներ ընդունենք։ Գիտեք, եթե մենք կարգով ենք երթևեկում և այդ ընթացքում կամ սայլով դրսում ինչ-որ մեկը կարգ է հնարել, բնական չի, որ մենք այդ կարգից օգտվենք, երկու մոտեցում կա, մեկ մենք մեզ համարում ենք աշխարհի կենտրոն և ուրիշի ստեղծած ամեն բան համարում ենք անվորակ, և մյուսը մենք համարում ենք, որ մենք մարդկության մի մասն ենք, այսինքն մարդկությունը մեկ ամբողջականություն է, մենք այդ մարդկության հայկական տեսակն ենք, և աշխարհի որևէ անկյունում լավ ստեղծված բանը համարում ենք մերը, ինչպես մեր լավը համարում ենք իրենց։ Օրինակ ես հիմա գտել եմ կատարյալ ժողովրդավարության
modelă, nach banadzev nem gătel, eto ait banadzevi himan vra zargantsnelov, asin gătelem banadzev vorov kareli e chapel jogortavarutyun, eto dranits yelnelov ait banadzevi oknutyam gătelem katalan jogortavarakan hamakark stegtselum, vorov amerikatsi iravunk uni aselu vor eto inchvor hayern en stegtsel, hayrikyanen en stegtsel, oktagortsen kam angliatsi kam frantsiatsi, es gitem vor ait arumov aisor menk shat arach enk. Եթե հայերը այնքան ողջախոհություն ունենային հայ իշխանավորները, երբեմն չակերտավոր իշխանավորները, կամ հայը չակերտավոր, եթե նրանք այդ ողջախոհություն ունենային, Հայաստանը ինտեգրացնելու իմ առաջարկած այդ համակարգը, մենք այսօր կլինենք աշխարհի ամենաժողովրդավարական համակարգը եւ աշխարհը մեզնից կվերցներ, քանի մենք չենք վերցրել, հա, շահամիրյանները գրեցին, կամ 1919 թվականին մեր ազգային խորհրդարանը որոշում ընդունեց, որ սահմանադիր ժողովի ճանապարհով պիտի մի օր հայկական սահմանադրություն լինի։ Հետո Հայաստանը բռնազավթվեց, բոլշևիկները ոչնչացրին այն ամեն ինչ, ազգային հետ կապ ուներ, ձևական բաներ թողնելով, եւ կորան հետ գաղափարները։ Ուզում էին, բայց չկարողացան։ Հիմա եկավ ժամանակ, որ մենք ուզում էինք եւ կարողացանք, եւ քանի որ դրության տեղ դարձան մարդիկ, որ ոչ մի կապ չունեին ազգային անկախության, պետականության, ժողովրդավարության հետ, նրանք այդպես աչքները հառեցին արևմուտք, իսկ արևմուտքում, օրինակ դգորի պես մեծ հեղինակությունը շատ վատ սահմանադրագետ էր։ Ֆրանսիացիները մինչև հիմա ուղումներ են անում դգորի պարտադրած սահմանադրության մեջ։ Դգորը իր համազգեստով իր համար սահմանադրություն պատվիրեց, նախագահը պիտի ներվեր 7 տարով, համարյա թագավորի կեր դառնում։ Եվ ֆրանսիացիներին 40 տարի պետք եղավ, որ այդ 7 տարին դարձան 5 տարի։ Մեզ մոտ, սակայն, ցավոք այլ մոտեցումներ կան։ Մեր ազգային ժողովը ընտրվում էր 4 տարին մեկ, բայց մեր իշխանապաշտիկները, որ կուզեին, որ ընդհանրապես ընտրություն չլիներ, հիմա 4-ի փոխարեն 5 տարով են։ Բայց աշխարհի ձեռքբերումներից առաջընթաց երևույթներից օգտվելը ես ոչ միայն բացասական չեմ համարում, այլ եթե հետ ես մնացել, պիտի հասնես։ Չէ՞ որ մեր ուշադրություն դարձրեք նրանք, ովքեր ասում են, մենք մեր մենթալիտետը ունենք հայկական, դե եշերով մանեք եք, ինչի՞ Մերսեդես Բենցերով շրջագայում։ Ուրեմն, այստեղ էլ կարելի է վերցնել եվրոպական արևմտյան դրականը, ու դրա մեջ ամոթալի ոչինչ չկա։ Բայց տեսեք, մյուս կողմից Պարոն Հայրիկյան, չեք կարծում, որ մենք չափի չէ լրամշակումներ ենք օրենքներում կատարում, հենց նույն Միացյալ Նահանգներում, եթե վերցնենք, սահմանադրությունը սրբություն սրբոց է, որ 300 տարուց ավելի հիմնար այսպես փոփոխությունների չի ենթարկվում։ Իսկ մեր մոտ լրամշակումները ոչ թե իրականության միտված, ավելի շատ այլ անձանց, չեք կարծում։ Չէ, սահմանադրությունը այդքան հաճախ չի փոփոխվել մեզ մոտ, մենք եկեք նկատենք, որ սահմանադրությունը ընդամենը մեկ փոփոխություն է կրել ընդունելուց հետո, բայց ընդհանրապես մարդկության պատմության մեջ այնքան էլ տարածված բան չի, որ սահմանադրություն ընդունես հիմնական օրենք եւ 3 տարի հետո մեկը իջնի ասպարես, դե գիտեք, սահմանադրության սահմանադրական բանափոխումների հանձնաժողովը ես էի գլխավորում եւ հիմնական պատճառն այն էր, որ ես հստակ տեսնում եի, թե սահմանադրությունը ինչ բաց թողումներ ունի ու մատուցում է ժողովրդին, ժողովրդից էլ ձայներ ստանալով այդ ձայները դարձրեցի գործոն, որպեսզի Ռոբերտ Քոչարյանը ստիպված լինի ինստալ սահմանադրական բարեփոխումների գործը։ Այդ հիվանդությունից ազատվեցինք, սահմանադրական դատարանը դարձավ սահմանադրական դատարան, ազգադավ երկխաղաղակացություն արգելող դրույթը հանվեց։ Բարեբախտաբար սահմանադրության մեջ շատ փոփոխություններ կատարելու հնարավորությունը Հայաստանի սահմանադրությամբ սահմանափակված է։ Իսկ այն, որ օրենքներում են հաճախակի փոփոխություններ կատարվում, մասնավորապես ընտրական օրենսգրքում, դա սահմանադրության բաց թողումներից է, որը մենք մի օր պիտի ուղենք, ինչպես որ ինչ-որ սխալներ արդեն ուղել ենք։ Պարոն Հայրիկյան, մենք մի այլ պարադոքսալ իրականություն ենք տեսել, հա, մեր աչքերով Հայաստանում կոնկրետ առաջին ընտրությունների հետ կապված, դեռ չկար սահմանադրություն եւ չկար կատարյալ այսպես ընտրական օրենսգիրք, Վենետիկներում թրծված ընտրական օրենսգիրք, բայց տեղի ունեցան փոքր շատ լավ ընտրություններ եւ ամենալավը ես կարծում եմ այդ ընտրությունների ընթացքում, եթե 95% ես դրա համար էլ հնարավորություն եմ տալիս ձեզ վիճարկելու այս տեսակետ համենայն դեպս չկար սահմանադրություն, բայց փոքր շատ է ձայների մեծամասնության առումով նկատի ունեմ տեղի ունեցան նորմալ ընտրություններ։ Այսօր ունենք սահմանադրություն, բայց ընտրություններից հետո միշտ առաջանում են այսպես տարածանյութեր։ Մենք պիտի կարողանանք մշտապես անաչառ ու անկեղծ լինել։ Հայաստանում միակ համեմատաբար նորմալ ընտրությունները եղել են 98 թվականի ընտրությունները, երբ ոչ ոք չմողոքեց, ասենք Կարեն Դեմիրճյանը պարտվեց եւ չմողոքեց, այդ դա կարելի համարել ընտրություն։ 91 թվականի ընտրությունը ուղեկցվել է բազմաթիվ դատական քաշքշուկներով, Զորի Բալայան Թեկնածու կար ու չէին գրանցում
դա մեծ խայտառակություն էր։ Քանի որ Լևոն Տեր-Պետրոսյանի թիմակիցները կարծում էին, որ պիտի իրենք արցախամետների ձայները վերցնեն, իսկ Զորի Բալայանը ինքը արցախից էր, Զորի Բալայանի թեկնածությունը չէին գրանցում։ Հետո Քարոզարշավի առաջին օրը պարավակարում ջախջախվեց մեր ամբողջ Քարոզարշավի խումբը։ 9 ավտոմեքենա շարքից դուրս էր եկել քարերով։ Դրա մասին շատ չեն ուզում խոսել, բայց հետո եղավ դատավարություն եւ միակ դեպքն է, երբ դատարանով ապացուցվեց, որ 91 թվականի ընտրությունները միակ դեպքն է։ Դատարանը արձանագրել է, որ 91 թվականի ընտրությունները ուղեկցվել են մեծ խախտումներով։ Ճիշտ է, ձայների մեծ ամուսնություն կար իհարկե, որովհետեւ անկախության հանրակրթվեի ճանապարհով իմ գաղափարը, իմ ծրագիրը ներկայացվեց որպես այն թիմի, իշխող թիմի գաղափար, եւ այնպես ստացվեց, որ այդ ալիքը օգտագործվեց։ Բայց 91 թվականի ընտրությունները եղել են խայտառակ ընտրություններ, իսկ 98 թվականի ընտրությունները միակ ընտրություններ են նախագահական, որտեղ առաջին փուլում երկու թեկնածուներ անցան երկրորդ փուլ, ունեին հավասար 35% միջինն եմ ասում ձայներ, եւ երկրորդ փուլում փաստորեն որոշվում էր Հայրիկյանի կոմունակիստների ձայներով որոշվում էր, թե ով կդառնա նախագահ։ Երևի երիտասարդ լինելով նույն կոմունիստ Ռոբերտ Քոչարյանը, մյուս նախկին կոմունիստ Կարեն Դեմիրճյանից ավելի ճկուն գտնվեց եւ ինձ ասաց. Պատրաստ ես համանրդրական բարեփոխումների, եթե ես աջակցեմ իրեն։ Ես էլ ասացի, կաջակցեմ ինքս ինձ։ Եթե դու հիմի բանից խոստանաս, որ համանրդրական բարեփոխումները պիտի լինեն, եւ ես այդ գործը պիտի անեմ, որովհետեւ համանրդրական բարեփոխումների գործը շատ ավելի մեծ գործ է, քան մի քանի նախագահների գործը։ Համանրդրական բարեփոխումները դու հիմնական օրենքն ես ունի մեջ դնում։ Ես ինչ որ բան կարողացա անել այդ համանրդրական բարեփոխումներում, բայց ոչ այն ամեն ինչ կուզեի անել մեր ազգի, մեր ժողովրդի համար։ Ինչևէ, բարեփոխումները արդեն իրականություն են դարձել, համանրդությունն էլ արդեն գործող է, այո, բայց ես ուզում եմ ընկալել մի երևույթ հասարակության մոտեցում սահմանադրությանը, իրավական ընկալումը ինչպիսին է ձեր կարծիքով, եւ հնդհացս պատասխանեք նաեւ այն հարցին, թե որքանով է օրինապաշտ մեր հասարակությունը։ Մեր հասարակությունը հակված է լինելու խիստ օրինապաշտ, Հայաստանը մեծ քանակությամբ արտագաղթյալներ ունի, ցավոք սրտի, նրանք բոլոր օտարպետություններում հենց առաջին օրվանից կարմիր լույսի տակ կանգնում են, գոտիները կապում, ես Ամերիկայի միացյալ նահանգներում, սահմանադրությունը եթե անգիրը չգիտեն, համենայնպես շատ օրինապահ են, եւ ընդհանրապես մեր ժողովուրդը այդ, գիտեք, անկապ մարդիկ են ասում, ռաբիս մտածելակերպ ունեցող մարդիկ են ասում, որ մենք օրինապահ չենք։ Տեսեք գոտիների օրինակը, մեքենաներում ծխում են, երեխաների ներկայությամբ ծխում են, այնինչ այդպես չի, կան պահեր, երբ պետք է պետությունը իր պարտականությունը կատարի։ Գոտիների մասին ասացին, հիմա բոլորը գոտիները կրում են։ Պարոն Հարիկյան, կներեք, 1000 անգամ ուրցս ընդհատում եմ, իհարկե քննադատելը հեշտ է, ասենք կառավարությունը, կառավարությունը իր քայլերը կատարում է, իր ծրագրերը իրականացնում է, փորձում է օրինապաշտություն ներարկել հասարակության մեջ։ Այստեղ խնդիրը ավելի շատ մեր շարքային քաղաքացիներն են, ովքեր չեն ուզում այդ օրենքներին հետևել, եւ շարքացիները բոլորը կապում են հիմա գոտիները։ Դրա մասին ոչ ոք չեր խոսում, տուգանք չկար, չէին կապում։ Խոսվեց, բոլորը կապում են։ Խոսվեց, ընդամենը խոսվեց, որ կարմիր լույսի տակ հետիոտնը չպետք է անցնի։ Հիմա 90%-ով կանգնում են։ Այսինքն պետք է խոսվի եւ քայլեր ձեռնարկվի։ Պետությունը նրա համար է, որպեսզի մի քանի զանցառուների օրինակելի չդարձնի, այլ դրանց զսպելով կանգնեցնի։ Մեր ժողովուրդը տրամադրված է, բայց հավանաբար իշխանությունների գլխավոր մտահոգությունը չէ ժողովրդի սկսած մարտանատից բարեկեցությունը, նրանք այլ խնդիրներ ունեն։ Շատ լավ, վերջին հարց ուզում եմ ձեզ ուղղել, պարոն Հարիկյան, ինչպես է այնուամենայնիվ նախատեսում նշել այսօրը։ Այսօր արդեն ավանդույթ է դարձել 1989 թվականին առաջին անգամ Ամերիկայում Գլենդելի Վերդուգո պարկում մի քանի 100 մարդ, մոտ 500 հոգի նշեցին, բայց նրանք հուլիսի 4-ին էին նշում, Ամերիկայի անկախության օրն էր այդ օրը, ազատ օր, եւ երբ ասացի, ձանակնկալ մատուցեցին, նույնիսկ ընտանիքս, կինս եւ երեխաներս, ես զարմացա, իրենց էլ տեսա այդ մեծ հավաքույթում, ասեմ, բայց ինձ չէի ասել, ես ինչ բան, ինչպես։ Հետո ասացի, բայց սխալվում եք, ես հուլիսի 5-ին եմ ծնվել, ոչ թե հուլիսի 4-ին։ Շատ հետաքրքրական բայր, ասացին, բայց այսօր Հայաստանում ինչ օր է։ Հայաստանում արդեն հուլիսի 5-ն էր։ Այդ ժամանակվանից հուլիսի 5-ը ես պարտավոր եմ ուզում ինձ նշել, բայց մի նրբություն կա։ Հետագայում երբ իմ ծննդյան օրը դարձավ նաև սահմանադրության օր, ասում եմ պատահական օրեն, բայց այն օրինաչափ պատահականություններից էր, երևի հաշվի առնելով մեր ներդրում Հայաստանում սահմանադրականության հաստատման գործում, եւ երբ այդ տոները համատեղվեցին, ասենք Ամերիկայի անկախության օրը,
ես ամերիկան գնահատում եմ որպես հայ մարդ, որպես անհատ, որովհետև երբես Եթովպիայում էի, ամերիկան առաջինը ազդարարեց, որ ինքը պատրաստ է ինձ քաղաքական ապաստան տալ ամենաբարձր մակարդակով, կոնգրեսի նախագահի, եւ դրանից հետո ամեն տարի հանդիպում եմ լրագրողների հետ, խոսում եմ սահմանադրական խնդիրների մասին, որովհետև գիտեք, եթե քեզ հետ շնորհատարված է եղել կռահելու, որ Հայաստանի կարևորագույն խնդիրներից մեկն է, ոչ միայն կռահելու, այլ փաստաթուղթ դարձնելու, ամրագրելու անկախականների մտայնության մեջ 76 թվականին, իմիջիալուց դա շատ լուրջ ներդրում էր, մենք ոչ միայն հավատում էինք Հայաստանի անկախությանը, այլ քայլերն էինք ծրագրել աստիճանական, ինչ քայլեր պետք է կատարվեն 96 թվականին, 95 թվականին, պաշտպանեն 19 տարի առաջ, մեզ մոտ նշված էր անկախության հանրաքվեից հետո Հայաստանի միջազգային ճանաչում առաջին քայլ, երկրորդ քայլ Հայաստանի ժամանակավոր սահմանադրություն ընդունում սահմանադիր ժողովի ճանապարհով, հիմնես բոլորը մեզ պարտավորեցնում են գիտակցելու, որ այսօր էլ եթե ասելիք ունես, պիտի ասես, ավանդույթի համաձայն հանդիպում եմ լրագրողների հետ, խոսում սահմանադրության, սահմանադրական խնդիրների վերաբերյալ, հետո մտերիմներով նշում եւ իմ ծնունդը եւ սահմանադրության ծնունդը, այնպես որ դուք էլ համարեք ձեզ հրավիրված մասնակցելու այդ համեստ միջոցառմանը։ Շնորհակալություն, պարոն Արիկյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար եւ այսօր մեր հարցերին պատասխանելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, այսպեսին էր այսօրվա կարծիքների խաչմերուկ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Կհանդիպենք եթերում, մնացեք խաղաղությամբ։